ինչ յուրօրինակ մակարոն է դրել Պուտինը Իլհամ Ալիևին, Arblog.info.ru-ն գրում է։ Ֆրանսիայում բնակվող անդիմադիր ադրբեջանցի բլոգեր Մուհամադ Միրզալին, ով վերջեր սրհարձակման ենթարկվել իր հավաստմամբ Իլհամ Ալիևի վարձած հանցագործների կողմից, իր բլոգում գրել է, որ առիթ է ունեցել այս օրերին խոսել մի ռուս վտարանդի լրագրողի հետ, որը ժամանակին աշխատել է Պուտինի հետ և իմացել է նրանից, որ Ռուսաստանի նախագահը Ալիևին բավական յուրօրինակ մականուն է դրել և նրան առօրյա խոսակցության մեջ անվանում է «բեղավոր խավարասեր»։ Հիշեցնենք, որ Մուհամեդ Միրզալին Իլհամ Ալիևին սուր քննադատությանը ենթարկում իր բլոգում համարելով բռնապետ, նա նաև անդրադարձել էր ռազմական ավարի պուրակին, նշելով, որ նման հայատյացությամբ շնչող մարդ ինչպես է հոգալու Ղարաբաղում բնակվող հայերի անվտանգությունը։